Տիկնիկային առաջին առցանց միջազգային փառատոնին մասնակցել է Կապանի տիկնիկ մանկական թատրոնը։ Հայաստանի միակ պատվիրակն են եղել աշխարհին, պատմել են մեր էպոսի մասին։ Թատրոնը փաստացի գործունեություն չի ծավալում հովանավոր չունենալու պատճառով։ Այս տիկնիկները պարապուրդի են մատնված, ժամանակ առ ժամանակ փոշեհանվում, նորից խնամքով զբաղեցնում են իրենց տեղը։ Կապանի տիկնիկ մանկական տիկնիկային թատրոնը հովանավոր չունենալու պատճառով դադարեցրել է գործունեությունը։ Աշխատում էինք Գալուստ Գյուլբեկյան հիմնադրամի հետ, 3 տարի 6 ամիս աշխատեցինք իրանց հետ, բայց եվրոպական օրենքներով իրենք չեն կարում 3 տարուց ավել մեզ հովանավորեն, թեև շատ էին ուզում։ Հետո անցած տարի 2 ամսով ծրագիր արեցինք ԵԱՀԿ կրասենյակի հետ, գնացինք Երևան, խաղացինք բնապապանական կանաչությունից ներգացումը, հենց բնապապանական գիտաժողովի մասնակիցների համար։ Մենք պետք է աշխատենք ԵԱՀԿ-ի հետ, բայց քանի որ գրասենյակը առաջում չի աշխատում, մենք էլ դեռ հովանավոր չունենք։ Թատրոնը փաստացի չի գործում, բայց ընդամենը մի քանի օր առաջ մասնակցել է առաջին տիկնիկային օնլայն միջազգային փառատոնին։ Հրավերը ստացել են Եգիպտոսի գործընկերներից։ 18 երկրների ցանկում Հայաստանը ներկայացրեց հենց Կապանի տիկնիկային թատրոնը։ Գրիշա Մարկարյանի խոսքով միակ մտավախությունը, որ ունեցել են, այն էր, որի տարբերություն հայտ ներկայացրած մյուս թատրոնների իրենք պրոֆեսիոնալ չեն։ Տարբեր երկրներից, ասենք, մի քանի թատրոններ կային, Եգիպտոսից հենց 4 թատրոն էր մասնակցում, Թուրքիայից 3 թատրոն, Ռումինիան 3 թատրոն, բայց Հայաստանից մենակ մենք էինք, ու սա մեզ համար շատ մեզ պարտավորեցնող էր, որովհետև մենք այսօր Կապանը ներկայացնում է Հայաստանը միջազգային այդ փառատոնին։ Շիլապլավ, Սուրբ Ծնունդ, Ասպետների Մենամարտը, Սուտասան, Կանաչ Կապան, Կիկոսի Մահը, Սասունցի Դավիթ, սրանք այն ներկայացումներն են, որոնք հանդիսատեսը արդեն հասցրել է դիտել ու սիրել։ Տիկնիկային թատրոնը կարճ ժամանակահատվածում հարուստ խաղացանք է ստեղծել, արդիական թեմաներ, գեղեցիկ բեմադրություններ, իսկ միջազգային փառատոնին հանդես եկան Սասունցի Դավիթ ներկայացմամբ։ Ընտրությունը պատահական չէ, աշխարհին պետք է ցույց տանք մեր ազգային արժեքները, ասում է Գրիշա Մարկարյանը։ Մեր ներկայացումը շատերին դուր եկավ, որովհետև նայելով մեկնաբանությունները ուղիղ եթերի, հասկացանք, որ դուր է եկել, որովհետև շատ թատրոններ, տիկնիկները խաղում էին դերասանները, որոնք երևում էին բեմի վրա։ Ճիշտ է, տարել է տիկնիկային արվեստ, բայց մեր տիկնիկները և Եգիպտոսի տիկնիկները դերասանները չէին երևում։ Փառատոնը մեկ ամիս տևողությամբ է, Կապանցի տիկնիկավարները համոզված են կարողացան պատվով ներկայանալ, հաջողությունների մրցանակների մասին չեն շտապում խոսել։ Մրցանակի մասին իրենք չեն խոսում, ինչ մրցանակ, բայց տիկնիկային համաշխարհային գործիչների ժյուրի, կազմված ժյուրին, ժյուրիի որոշմամբ լավագույնները 2018 թվականին կհրավիրվեն Եգիպտոս մասնակցելու երկրորդ փուլին։ Դժվարությունները թատրոնի անձնակազմին չեն ընկճել, մտադիր են հովանավոր ունենալու դեպքում նոր ներկայացումների կյանք տալ։ Հույս է տեսել բլոգեր Արա Նախշքարյանի «Հայոց դիցարանը», մեր Անահիտ, մեր Տիր, Արամազդ և այլ, ուզում էինք դա բեմադրեինք։ Թատրոնը Հանրապետությունում եզակիներից է, այստեղ աշխատում են հատուկ կարիքավոր երիտասարդներ, ովքեր թատրոնի անձնակազմի 1/3 մասն են։